հապկա այնուամենայնիվ պատրաստեր որոշակի ձևով արձագանքել, եթե դա վերաբերում են Հայաստանի սահմանների պաշտպանությանը։ Այո, Տավուշի մարզում։ Հայաստանը պետք է վստահ լինի առաջին հերթին իր վրա եւ կարծում եմ որ Հայաստանի զինված ուժերի այսօրվա վիճակը թելադրում է որ ինքը կարող է առաջնահերթ հենվի իր զինված ուժերի կարողությունների վրա։ Այսինքն լարվածությունը այն աստիճանի չի, կարծում եք որ դրան միջամտի ՀԱՊԿ-ն, եթե ավելի պարզ ասենք, այսպես։ Իսկ դուք չեք տեսնում որ լարվածությունը այնուամենայնիվ այդ աստիճանի չի։ Այսօր մեր սահմաններում այս տարի կրակոցները ավելի քիչ են, քան ծեր նախորդ տարիներին։ Հիմա դրա բացադրությունները տարբեր ձևաչափերով, տարբեր հարթակներում կարելի է գտնել, բայց փաստը մնում է փաստը։ Պան Քոչարյան, արդյոք այս համաժողովի ընթացքում եւ նաեւ արտահասարակը գիտենք, որ այդպես է, բայց այս համաժողովի ընթացքում մեկ ակցվել է Ռուսաստանի կամ ՀԱՊԿ մյուս անդամ պետությունների կողմից Ադրբեջանի զենք վաճառելու հարցը։ Ոչ, համաժողովում նման հարց չի բարձրացվել, ասեմ որ կոորդինացիոն խորհրդի նիստի որ մասնակցում է ես Դուշանբեում, այդպեսի հարց նույնպես չի բարձրացվել, որտեվ այդ հարցի բարձրացնել կամ քննարկել ակում չի։ Բայց հարցը որպես այդպեսին, եթե դրա անհրաժեշտությունը կամ դրա կարիքը լինի, անպայման կբարձրացվի։ Պարլամենտական մակարդակում ՀԱՊԿ համակարգի ուժեղացման միտված խնդիրներ կան, որով էլ ուղղված են նաև այսպիսի տարեկան հանդիպումները, նաև դրանց ընթացքում ընդունվելիք որոշումները, որոնք այսպես թե այնպես առնչվում են պարլամենտական մակարդակում անդամ պետությունների անվտանգության համակարգերին։ Պարլամենտական տեսակետը ո՞ն է, պարոն Քոչարյան, այդ ռուսական զենքի վաճառքին Ադրբեջանից։ Մեր զինվորները մանում են մեր դաշնակցի վաճառած զենքից։ Դուք ուզում եք, որ ես ասեմ, դա վատ բան է, ես դա կասեմ, դա շատ վատ բան է, բայց մի մոռացեք, որ նմանատիպ զենքով նաև սպառազինությամբ նաև մեր զինված ուժերն են հագեցած, և խնդիրը խաղաղության հասնելն է, ոչ թե զենքի մեջ է, զենքի հավասարակշռության խնդիրը մշտական օրակարգային խնդիր է, և հակառակորդը պետք է չունենա որոշակի առավելություններ զինատեսակի առումով։ Հիմա դա ոնց պետք է լուծվի, հիմա շատ է քննարկվում նրանց բյուջեը, ավելի շատ հատկացումներ են, մեր ավելի քիչ են, բայց դուք մոռանում ենք, որ Ադրբեջանի բյուջեի հատկացումները իրան զինված ուժերի կառուցվածքը մի քիչ այլ է, քան ստեմերը։ Վերջնաշով նրանք պահում են Կովկասյան նավատորմ, որը բացարձակ չի մտնում հայ-ադրբեջանական ռազմական հակամարտության շրջանակում, դա հսկայական ծախսեր են։ Եվ եթե նայենք համամասնությունների մեջ, մենք կարծում ենք, որ եթե մեր զինված ուժերի կառավարության աշանը բարձրացնում ենք, այս պայդրությամբ իհարկե պետք է միշտ պատրաստ լինենք եւ պատրաստ պետք է լինենք ավելիին, քան այսօր ունենք, եւ դրան է միտված այսօրվա բոլոր քայլերը, որոնք արվում է Հայաստանի կառավարության կողմից զինված ուժերի արդիականացման եւ նրա կադրային համալրման առումով։ Ես եմ կարծում, որ բալանսը խախտված է։ Ադրբեջանը պարզապես ավելի շատ զինատեսակներ է առնում, բայց եկեք ես խոսեմ, թե մենք ինչ խնդիրներ ենք լուծում։ Ես կարծում եմ, մեր պաշտպանության նախարարը վերջերս հայտարարեց մեր բանակի սպառազինության ձեռքբերման հեռանկարների մասին, եւ կարծում եմ դա պետք է բավարար լինի, պետք է վստահենք նախարարի ասացներին, որտեղ նախարարը չի կարող չհիմնավորված որևէ նման կարգի տեղեկատվություն տալ լրատվական կառույցներին։ Պաշտպանության նախկին նախարար Վաղարշ Քարությունյանը կարծում է, որ պաշտոնական մատակարելով ՀԱՊԿ անդամ պետությունները չխախտեն բալանսը Ղարաբաղյան հակամարտության գործում։ Այս հարցը ինչու օրակարգային չէ դարձնում ՀԱՊԿ-ի շրջանակում։ Բնականաբար, եթե Վաղարշ Քարությունյանը նման տեսակետ է ասել, պետք է Վաղարշ Քարությունյանի փորձը եւ նրա կապերը այս կառույցների հետ եւ տեղեկատվությունը ընդունենք գիտություն, եւ ձեր ասած տեսակետն էլ պետք է ուսումնասիրվի այնուամենայնիվ Վաղարշ Քարությունյանը ինչ նկատի ուներ, որտեւ ես Վաղարշ Քարությունյանի նաեւ հնչեցած այլ տեսակետներ էլ գիտեմ, եւ Վաղարշ Քարությունյանի հետ մեր կոնտակտները խոսում են այն մասին, որ սպառազինության մրցավազքի առումով մենք մտահոգություններ ունենք, բայց ոչ այնպիսի սուր ընկալումներ, ինչպեսին դուք հնչեցնում եք։ Ես կարծում եմ տեսակետը ես լսեցի, եւ անպայման Վաղարշ Քարությունյանի հետ կփորձեմ քննարկեմ ինչ խնդիրներ են, որոնք ինքը տեսանելի է համարում։ Իհարկե տեսնում եմ։ Իհարկե տեսնում եմ բալանսի խախտումը։ Այդ հարցը մշտապես բոլոր հարթակներում ինչ-ինչ ձևաչափերով բարձրացվում է, ՀԱՊԿ-ում էլ, տարբեր հարաբերություններում, ՀԱՊԿ-ի ընդհանուր հարթակում հիմա այդ հարցը այսօր չի քննարկվել, եթե դառնանք վերաբերում։
Քոչարյան, հապկի մինչ այս ունեցած հայտարարությունների արձագանք ընդհանուր առմամբ այն դեպքերին, երբ որ Հայաստանը բարձրացրել է խնդրի մասին խոսել է, ինչպիսին կգնահատեք, արդյոք այն հայտարարությունն է, որը այսպես ասեմ, լավ, ինչպես ընդունված է կարծիքներ են հնչում, դրանք սոսկ լղոզված հայտարարություններ չեն, այլ թիրախային և դրանք որևէ իսկապես արձագանքում են խնդրին և իսկապես կարող են որևէ բան։ Հապկը իր ձևորման էվոլյուցիոն ընթացքի մեջ է և ինքն էլ գնում է ուժեղացման, հստակեցման, ուրեմն գործընթացների իրականացմանը։ Եվ այսօր ՀԱՊԿ-ը կարողանում է անել, հայտարել կամ ձևավորել այն օրակարգը, որը վաղը կտա հնարավորություն ձեր բարձրացած հարցերին ավելի հստակ պատասխաններ տալու, ավելին նույնիսկ կանխելու այն հնարավոր զարգացումները, որը կարող է աղետալի լինի ՀԱՊԿ անդամ կամ ոչ անդամ պետությունների հակամարտությունների շրջանակում։